Baref, c'est Hilda Chobayan, tout Gelek Fransaït, Lyonitz. Évidemment, on vous connaît depuis 40 ans, 50 ans, militante de la cause arménienne. Euh, Étonnant de vous voir ici. Il y a très peu de médias qui se déplacent. Vous représentez Radio Arménie Lyon, Radio Arménie Lyon. Euh, surtout le centre Caucase qui s'occupe de résolution de conflits et donc l'ONG dont je suis la présidente. Alors, vous êtes une militante de la cause arménienne, on vous connaît bien sûr en France depuis 40 ans, à peu près, au moins. Voilà, vous avez fait tellement de choses, y compris à Bruxelles, au Parlement européen. Ça, ce n'est qu'un détail, mais vous en avez tellement fait. Aujourd'hui, très peu de médias se déplacent ici. Je ne parle même pas des médias d'Arménie, mais je parle aussi des médias internationaux. Հայաստանի մամուլից ու Տեգուս Սպիրկից կամ Տեգուս Եվրոպայից մամուլը շատ քիչ է. Comment vous expliquez ce silence? Ոնց եք պատրաստում այս լրությունը en français, s'il vous plaît? Moi, je pense que les médias internationaux, tout le monde sait que les médias dans le monde se déplacent quand il y a de grands mouvements, c'est-à-dire de grands événements, non pas dans le fond, mais dans la forme. Et avec beaucoup de morts, mais aussi avec beaucoup de présence, avec des manifestants, avec des centaines, des milliers de gens qui ne se déplacent pas, qui font le sit-in, etc. Ce n'est pas encore le cas ici, et j'espère que ceux qui résistent aujourd'hui sortiront un peu de leur petit cadre et pourront mobiliser du monde, beaucoup plus de monde, pour qu'il y ait un intérêt de la part des médias plus grands. Et les médias d'Arménie ne sont pas là aujourd'hui. Donc les médias d'Arménie n'étant pas là, comment voulez-vous que les médias dans le monde, des médias importants dans le monde, puissent venir ici? Donc là, je pense qu'il y a un énorme travail à faire pour mobiliser déjà les médias d'Arménie. Եթե հարցում այն է, որ ինչու միջազգային լրատվամիջոցները այստեղ չեն, Տեգուս Հայաստանից էլ քիչ են գալիս։ Հայաստանի լրատվամիջոցները այստեղ չեն։ Ես այդպես կտեսնեմ, թերևս եկան կացին 1-2 լրատվամիջոց, բայց դակավի մեծ գործ կա անելիք, որովհետեւ այդտեղ հասնենք, միջազգային լրատվամիջոցներուն հասնենք, կգարձեմ, որ այս խնդիրը, որ շատ խորքային խնդիր է Հայաստանի էության, լինելիության համար, կգարձեմ, որ շատ ավելի մեծ արձագանք պետք է գտնեն նախ Հայաստանի լրատվամիջոցներուն, հայկական լրատվամիջոցներուն մեջ, ոչ միայն Հայաստանի, թերևս Սփյուռքի նաև։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը գտնվում է Բրուքսել, կարող է հայտարարի, որ Հայաստանը ուզում է մտնի Union Européenne, Եվրոպական միություն, ու կարող է էլ այդպեսի խոսակցություն կա ուզենա մտնի ՆԱՏՕ։ Ձեր գարձիկը դրա մասին, հիմա այդ շախմատի խաղի մեջ ոնց պիտի պատասխանի այդ խնդրանքին Ռուսաստանը ու ինչ ձեր գարձիկով Հայաստանը որտեղ պետք է գնա։ Հայաստանը պետք է իր դերը մնա Հայաստանի մեջ, իր պաշտպանությունը պետք է կազմակերպի եւ բազմապեվեր քաղաքականությամբ եւ բազմաշերտ քաղաքականությամբ Հայաստան պետք է իր շահերը, իր հիմնական լինելիության շահերը պետք է պաշտպանի, ոչ այս կողմ, ոչ այն կողմ երթալով, կամ ամեն կողմ միադեղ երթալով, որովհետեւ կարողանա այսօրվա աշխարհակաղակական շատ խախուտ եւ ժամանակավորապես հուսամ անգայուն վիճակի մեջ ինքն իր շահերը կարողանա պաշտպանել։ Այսօր ինձի համար բոլորովին երազային մեկ պատմություն է, որ Հայաստան Եվրոմիության մաս կարող է կազմել։ Հայաստան շատ հեռու է, թերևս 50, 60, 100 տարվա հեռավորության վրա գտնվի Եվրոմիության մաս կազմել է։ Եվ այդ երազը կգարձեմ, որ պետք է մարդիկ խաբե, որովհետեւ իրենց այսօրվա խնդիրները առանց լուծելու փորձեն ուրիշներու միջոցով կամ այս կամ այն գազագերբության կամ միջազգային գազագերբության միջոցով իրենց խնդիրները լուծել։ Եթե իրենք իրենց խնդիրները լուծելու ի վիճակի չեն Հայաստանի իշխանությունները, դուրսի ուժերը չէ, որ պիտի լուծեն Հայաստանի խնդիրները։ Ու վերջի հարց, դուք եկել եք Ֆրանսիայից, ինչպես գիտենք, Ֆրանսիան ընկերն է Հայաստանի վաղուց,
էդի Էմանուել Մակրոն Ֆրանսիայի նախագահի սիրուն կայլերը, սիրուն խոսքերը շատ կնահատում են այստեղ, բայց բացի սիրուն խոսքերը ակտերը որտեղ են, երբ տեսնում ենք, որ նույն Ֆրանսան միլիարդներով զենք զնամետերք ուղարկում է Ուկրաինա, ինչի համար այստեղ միայն ուղարկում է ռադարներ առանց հրթիռներ, ինչի համար այստեղ ոչ բան չուղարկում, այլ ձախում է, ինչ է շահը, իմանալով, որ նույն Ֆրանսան ձախել է Ադրբեջանին երկու ռազմական սպուտնիկ, Ժան-Իվ Լը Դրեյանի վախտը, Ֆրանսուଆ Հոլանդի վախտը, ու նույն Ֆրանսան այսօր այդքան խոսակցություն ունի Միսակ Մանուշյան, էսի իր շահերի համար, բայց նույն Ֆրանսան ստորագրում է պայմանագիր Ադրբեջանի հետ տոտալ էներգի 23 միլիարդ դոլար։ Նախ ասեմ, որ Ֆրանսա կամ Չինաստան կամ Միացյալ Նահանգներ ոչ մեկ բաղդավորություն ունին Հայաստանին օգնելու։ Նախ հայությունը պետք է հասկանա, որ ոչ մեկը մյուսին օգնելու ոչ մեկ բաղդավորության մատակ չի գտնվի։ Ուրեմն ատկե մեկնելով պետք է յուրաքանչյուր երկիր, մասնավորապես Հայաստանի իշխանությունները, պետք է իրենց շահերը պաշտպանեն։ Սա մեկ, երկրորդ, երբ Ֆրանսա ավելի գումար կուտա եւ մենք ալ նույն բանը գսենք, երբ Ֆրանսա մի հսկայական գումարներ կուտա կհատկացնի Ուկրաինայի, սա համաշխարհային մեկ բան է խնդիր է, Եվրոպան ներգրավված է Ուկրաինայի պատերազմի մեջ ուղղակի եւ անուղղակի կերպով եւ այդ է պատճառը, որ ռազմավարական շահերը մեկնելով Ֆրանսա այդ բանը գնե։ Ինչ է Ֆրանսայի ռազմավարական շահը Հայաստանի մեջ։ Այսօրվա Հայաստանի գացության մեջ ռազմավարական շահը մեկ բան է, Միացյալ Նահանգներու թրթումով Ֆրանսա գործե Հայաստանի տարածքեն ռուսական ուժերը ետ մղել։ Ուրեմն պետք չէ երազներով վար առաջնորդվել եւ պետք է գիտնալ, թե ով ինչ շահ ունի, ով ինչ ռազմավարական տնտեսական շահեր ունի այս տարածաշրջանի մեջ, որովհետեւ կա եւ այստեղ ռազմական, ապահովական, անվտանգային ոլորտի մեջ ներդրումներ ունելու, այսինքն պետք չէ խոսիլ Ֆրանսայի լավ խոսքերու եւ վատ խոսքերու, պետք է խոսիլ հայության, հայկական կողմի հավատալու կամ չհավատալու այդ խոսքերուն եւ հայկական կողմի որոշումին, թե ինչպես ինքն իր շահերը պիտի պաշտպանի։ Այդքան ոչ թե Ֆրանսան հանցավոր չէ, հայկական կողմն է պատասխանատուն այս խնդրի, ոչ թե Ֆրանսան։ Պետք չէ բանանել ֆրանսացիներուն, ասել, որ դուք լավ խոսքեր կանեք, բայց չեք անել, ճիշտ պետք եղածը չեք անել, պետք է ասել Հայաստանի, որ ինչ պետք է անենք, որպեսզի Ֆրանսա կամ չեմ գիտեր Միացյալ Նահանգներ կամ Եվրոպական միություն կարողանա Հայաստանը նկատել որպես իր ռազմավարական շահերու գիզագետքոն։ Ցավոք սրտի Հայաստանը այսօր բաժանված է ու ցավոք սրտի նույն սպիրկում, երբ 24 ապրիլին 40-50 հազար մարդ էր իջնում փողոցում, այս վերջերը տեսնում ենք միայն մի քանի հարյուր։ Ոնց եք բացառում, թե գուս սպիրկում Ֆրանսիայում, որտեղից դուք գալիս եք, այսքան բաժանում չի եղել հայ քաղուտի մեջ կամ հայ սպիրկի մեջ Ֆրանսիայում։ Ես կկարծեմ, որ ֆրանսահայությունը շատ բան գնե եւ ֆրանսայության շատ մշերդեր, շատ առնչված են Հայաստանի մեջ մարդասիրական, բարեգործական գործերու բաներու մեջ, բայց քաղաքականաբես կգարձեմ Ֆրանսայի մեջ այսօր հայ համայնքը չէ, որ իր գործերով նախկինում այո, բայց այսօր հայ համայնքը իր գործունեությամբ չէ, որ Ֆրանսայի քաղաքականությունը կջշտե Հայաստանի հանդեպ, այսօր Ֆրանսայի հանրային կարծիքն է, որ գջնշե իշխանություններու վրա, որ քայլեր կատարեն, քայլեր առնեն դեպի Հայաստան։ Ուրեմն հայկական կողմի մեջ բան կա, խնդիրներ կան, այո, որոնք կարելի է լուծել, կգործեմ, բայց այսօրվա իրավիճակով Ֆրանսայի մեջ հայ համայնքի պատմական ճնշումն է, այսինքն պատմական գշիրքն է, որ գմղե
հանրային գաղձիկը ջնշում պանեցնելու Ֆրանսայի իշխանությունների վրա, որ որոշ սահման ունի անշուշտ եւ այդ սահմանը այսօր հասած է։ Հիլդա Չոբոյան, շնորհակալություն։ Մենք գտնվում ենք Հիլդա Չոբոյանի հետ Լիոն քաղաքից ու դուք վարում եք հայկական ռադիո Լիոնում, Ռադիո Արմենի։ Եվ մասնավորապես Գովգազ կետրոնը, որ հագամարտությունների լուծման եւ իրավունքի կետրոն է, միջազգային։ Ոսկե Փարիզ Հիլդա Չոբոյանի հետ Լեոն Նիկոլյան, շնորհակալություն։ Վարձով չեն մարդիկ սա այդ պահն է իրացրել, մտահոգված էր, վախեցած չեն ուզում, շատ հոգով սրտում կանում, բայց մտահոգում է շարցել իրացել, մտահոգում։ Դրա համար ասենք այս ժողովրդին պետք է հասկանան, մարդիկ մենակ ղեկավարելով իրանց փափոկ աթոռներով չի, պետք է ժողովրդի մասին մտածեն։ Պետք է մտածեն այս հասարակ մարդկանց մասին, ոչ թե ամենքն իրան իր շահը մտածի, ինչ անի, որ ասենք ճանապարհ բացվի Եվրոպա, ասենք գնան Եվրոպա առանց չեն մտածում, որ այդ ճանապարհ բացվելն է ի վնասի երկրի։ Մարդիկ թե գումարներ են տալիս ինչի ճանապարհներով որ վիզա խփեն, ով որ չունի չի տալի, մտածում են ահա առանց գումար կգնանք չեն գա ու կդատարկվի երկիրը։ Այ մտահոգի չէ դա։ Տականորեն այնց մեխանիզմ են սարքում, որ երկիրը կարողան դատարկեն մարդկանց հուսահատության մեջ են պահում, ներվերի վրա են ազդում, այս ժողովուրդը այն կարգի արդեն շատ են բան արած, էմոցիաներով կարող է պայտակ ուրիշ ձև արտահայտվեն պայտակ, որովհետև արդեն ներվերը չի երիքում մարդկանց։ Մարդ են, ռոբոտ չեն, այսքան ասենք այս ամեն ինչի մեջ, այսքան մարդ միանգամից այս գյուղը երբեք այսքան ժամանակ իր երևի այս պատմության մեջ այս գյուղը այդքան մարդ չէր եկել գնաց, էլի։ Ես տենց եմ մտածում, որովհետև ասենք եկել են, ասենք գնում են, ճիշտ է, լավ է, որ ժուրնալիստներ են գալի գնում, այդ ամեն ինչը մարդիկ իմանում են, տեղեկացվում են, որ ստեղ բան կա, այդ շատ լավ բան է, բայց մարդիկ ինչ որտեղ որ կտեսնեք ակտիվությունը կտեսնեք այսքան հետո գյուղ կայնի գերան կկոտրի այսօր հենց այդ է գյուղը կայնում է որ գերանը կոտրի իսկ այն պահը որ ասենք ղեկավարը չեմ էլ ուզում անունով ասեմ բան որովհետև կարող է մի քիչ ուրիշ ձև ասեմ ինձ ինչ զսպեմ այդ ղեկավարը որ եկավ այս գյուղից սկսեց, այս տարածքից շատերի մոտ հարց առաջան, բախի հենց ստից ուզեցավ սկսել, ես պարզ հասկանում եմ, որովհետև մեծամասնությունը այս գյուղերի իրան էին ընտրել, այս գյուղը 90%, վերևի գյուղը 80% պլյուս ավել իրան են ընտրել, ինքը ինքնավստահորեն եկավ այս գյուղերից սկսել, որպեսզի հենց ստարտը գնացել էր դեմը չէին կարան առնել, տալով գնալու է, ինքը ոչ թե տալ վերցել, փոխանակել, բերել սահմանը ուղղել, այտենց չի, բացադրելուց իր ելույթներից, իր ներկայությունից ինքը ասում կտանք, բայց երաշխիք չկա, կարա նորից պատերազմ, որ դու չես վստահ չես քո ուժերի վրա, ինչ ես եկել տալուց խոսում։ Երբ որ վստահաբար ասեր ես պատասխան եմ տալիս, ոչ մեկ ձեզ չի կարա նեղացնի, այ այդ վաղ կարող է ինչ որտեղ մարդիկ հասկանան, չէ՞ որ էսի սենց կանեն կամ ճանապարհը որ փակում են, չեն մտածում, որ գցում են շրջափակման մեջ ամբողջ Հայաստանին, ամբողջ Հայաստան գազատարը այս կողմով ասում, ամեն տան Ադրբեջան ձեր, ասենք վերցրում է օրել տրակցնում է, վերականգնելու ժամանակ վինտիլը կդնի, ոնց որ Արցախում արեց, ու նույն պատմությունը ուզում է կրկնվի, էլի սենց Պրաստում են, բերում են դրան բանը, այդ է խնդրը։ Շատ է ֆուտբոլ դրամաշ, անջատ ետում ես, եք վերստավի, բրատ